Ապրիլի 4-ը համացանցի միջազգային օրն է։ Համացանցը համակարգչային ցանցերի փոխկապակցված համաշխարհային համակարգ է, որն օգտագործվում է համացանցային արձանագրության համակարգը, որպեսզի կապակցի համացանցին միացած սարքերը։ Այն ցանցերի ցանց է, որը բաղկացած է տեղական և համաշխարհային մակարդակի միավոր, հանրային, ակադեմիական, գործարար և կառավարական ցանցերից։ Համացանցի կարևորությունը գնահատում են բոլորը, թե մեծահասակները և թե երիտասարդները, քանի որ 21-րդ դարի ամենահզոր ուժն է, որից կախված է այսօր ամեն ինչ։ Հա, ինտերնետը շատ նշանակություն ունի։ Մեր շրջանը գյուղերից բռնած սաղ ինտերնետի վրա են նստած։ Էդիկ լավ բան է։ Ամեն ինչ նորությունները, սաղ ամեն ինչ էդ ինտերնետով կիմանանք։ Մեր տեղական կանալով, անդրադարձով, էդ ինտերնետն որ քաշել ենք, ասենք դե ակին, ասենք վրացական կանալ կա, ռուսական, հայկական, ամեն ինչ էդ ինտերնետով կիմանանք մենք, ինչ կկատարվի աշխարհքը, ինչ կկատարվի, կամ մեր շրջանը ինչ կկատարվի, այդ անդրադարձով շատ լավ բան է ինտերնետը։ Թող սաղն է քաշեն, թող սաղն է իմանան, ինչ կկատարվի աշխարհը։ Դե ժաշկ էր եղե, տեսանք, որ սա բարձրահարկ շենքերը, 30-40 հարկանի շենքերը, սա քանդվան վայրը, ջրհեղեղ եղե, չգիտեմ ուր է, կարկուտ էր եղե, թե այսօր ցագել են Կառլովկա ձուներ եղե, երեկվա կարկուտներ, երգե չգիտեմ, շատ լավ բան է ինտերնետը, հարազատների հետ կապերների вообще լավ է, կուզես այստեղ մի կայնի, մի ասու, հետը խոսի, երիկ շատ լավ բան է, հարազատներն հետ խոսիլը, որտեղ կուզես կայնի խոսիս կը, կուզես գնա գյուղերը, քաղաքի մեջ, սարերը, հետ մի խոսիս կը, լավ բան է ինտերնետը, շատ լավ բան է, որ կազմակերպել է, շատ շնորհակալ ենք իրենին, շատ լավ բան է, մեր ռայոնը, գյուղերով սաղ այդ ինտերնետի վրան է նստած։ Գիտելիքներ ավելի շատ իմ մտածելով ձեռք բերիս, ամեն ինչն է օգուտ էլի։ Ասեմ, համացանցի ամեն ինչից է կռնաս օգտվիս։ Հա, այն ժամանակներ մարդ չէր կռներ խոսեր, գնաս էլի SMS պետք է գրեր, որ փոշտերով ճամփեր, հանգա ազատ կռնաս շփվիս, ազատ կռնաս ինչ որ մի բան մե անես։ Ասեմ, ամեն ինչն է ուր տեղին լավ էլի համացանցի դե իրեն։ Հանգա համացանցով ավելի հեշտ է ամեն ինչն, քան թե առաջվա կյանքի մոմենտն, էլի։